որ այսօր ձեր երեկոն որոշեցիք անցկացնել մեզ հետ։ Եվ եթե մենք բոլորս այսօր հավաքված ենք այստեղ, նշանակում է, որ աշխարհի վերջը եւս մեկ անգամ անցավ մեր կողքով։ Եվ մենք ձեզ հետ միասին այսօր ազդարարում ենք հենց աշխարհի սկիզբը։ Եվ քանի որ կարծում եմ նաև ճիշտ ժամանակն է այսօր ամփոփելու այն ամեն ինչ արել ենք մենք այս տարի, իսկ եթե անկեղծ լինեմ, իրոք քիչ բան չենք արել այս տարի։ Ձեզ հետ միասին մենք Կոսմոպոլիտան Հայաստանը ամփոփում ենք 2012-ը։ Ուշադրությունն էկրանին։ Կոսմոպոլիտան Հայաստանն ամփոփում է 2012-ը։ 12 համար՝ լի օպտակար համարցակ ու չարաճճի խորհուրդներով, 4 հատուկ թողարկում, Beauty and Shopping-ի 2 թողարկում, լավագույն առաջարկներն ու ամենանորաձև տրենդերը, ճանապարհորդական ուղեցույց, ամեն ինչ հրաշալի հանգիստ կազմակերպելու համար։ Cosmopolitan Bright, ինչպես հեքիաթի վերածել քո կյանքի ամենակարևոր օրը։ Նորաձևությունն արվեստում ցուցահանդես, իր տեսակի մեջ եզակի ցուցահանդես, որ համադրեց դասական արվեստի նմուշներն ու ժամանակակից նորաձևությունը։ Cosmopolitan Beauty օր, իսկական տոն գեղեցիկի բոլոր սիրահարների համար։ Cosmopolitan Shopping գիշեր, արդեն երկրորդ տարին մենք ձևավորում ենք շոփինգի մշակույթ։ Այս տարի մեր մասնակիցների ցանկը նախորդ տարվա համեմատ կրկնապատկվեց, հասնելով 150-ի։ Հատուկ մասշտաբային նախագիծ բաց հասարակության հիմնադրամներ Հայաստանի հետ։ Իրական պատմություններ այնպիսի խնդիրների մասին, որոնց մասին սովորաբար լռում են։ Նախագծի շրջանակներում այցեր ողջ հանրապետության տարածքով՝ Գյումրի, Վանաձոր, Գորիս, Կապան, Մեղրի։ Հայկին արդեն չի վախենում բարձրաձայնել իր խնդիրների մասին եւ հավակնել արժանապատիվ ու լիարժեք կյանքի։ Cosmic Show, հայկական հեռուստաեթերում նախադեպը ունեցող հաղորդաշար, որ դարձավ կնոջ հանրագիտարանը։ Նոր ձևաչափ, նոր գաղափարներ եւ նոր կյանք Cosmic Show-ի հետ ողջ տարին շարունակ։ Cosmo Harsanik, հեքիաթային անակնկալ ամուսնանալ պատրաստվող զույգերին, հարսանեկան զգեստից մինչև ֆոտոպատմություն, մտածված է ամեն ինչ այդ օրն անմոռանալի դարձնելու համար։ Նորաձևության եւ գեղեցկության բաժինների